Բարև ձեզ, նախ ներկայացնենք այսօրվան խորակիրները։ Հոյիտա Պիրուն հայտարարեց, որ 10 նոեմբերի համացայնությունը բարդվողական վաստաթուղթ մնե։ Ցերպագյալները ազատ արձակվեցան Բողոքի երթերը Բիդի Շարունակվին։ Ռուս խաղաղապահները Լաչինի եւ Ստեփանագերդի միջ հաստատվեցան։ Կարևத்தைச் արկելի агентիրներ OTV-ի հայրենի լրատվության ժամն է, որ գրնագցիդել այցելելով Facebook-ի եւ Twitter-ի մեր էջերը, ինչպես նաեւ լսել Բանացայինեն։ Հոյիտա փիրուն հայդարարեց, որ 10 նոյեմբերին Փաշինյանի գողմի استօրակրված հայդարարությունը բարդվողական եւ նվաստացուցիչ պատմություն մնե, որ գտնահարե հայ ժողովրդին ներգա եւ քալիք սերունդներուն անցաղ աբահով եւ զարկացող երգրի մեջ ապրելու և արժանապատիվ աբակա գերդելու բացարձակ իրավունքը Հոյտափիրոն շեշտեց, որ համաժողովրդային ընդմիջման պայմաններումեջ <body> սխանադուտեն են հուսափելու սեփական իշխանությունը երկարացկելու և քրնի միջոցներով համաժողովրդական ընդվզումը լրացնելու նպատակով իշխող վարչախումբը սկսած է ձերբակալել ինտիմության ռեգավարները և հանրային կորզիչները։ Այս կացության մեջ միակ լուծումը Փաշինյանի հեռացումն է, ընդգծվեց ավ հայդարարության մեջ, նշելով որ անպաստաթուղթը ըստ ակրես հայրենիքի մնացորդացի բրգության նպատակով նույն դրամափանությամբ պետք է հերանա գարելյուցուն դալով քաղաքական դաշտին որովհետև միավոր է ասկային ամփոխ չներուժը հոիտապյրոնն է Փաշինյանը ըստ քուշացուց բեռնությամբ եւ հալածանքներով ներքին գացությունը աբաբագայունացնող այս հետևանքներն ժողովուրդին կոչ ուղելով որըս կոնըլա Հոյտալի Փանանի գետրոնական կոմիդեի բադվիրագությունը այսօր այցելեց Հայաստանի տեսպանադուն, եւ տեսպանին հանձնեց հուշակիրմը 10 նոեմբերի համացայնությունը մերժելով։ Տեսպանը իր ղարքին հուշակիրը |"); հաչինյանի իշխանության հրաժարականը բահանջող ինտիմության փողոցի ալիքը օրեօր ավելի գփարսանա եւ ասորիդես իշխանություներուն աբրած մղցավանջը կորզնական արդահայդություն կդա երբ ինտիմության առաջին թեմքերը ծերփակալվեցան երեք ուշ երեգոյան սակայն ըստ երևույթին թադագամ մարմիներու ցուցափերած որոշկեցվածկերու հիման ինչքե վերապերի գալանավորման թիմումին հագա օրինականության ասկայն անվտանգության ծարայության արքելաններեն ազատ արձակվեցան այդ Հայաստանի Քերակույի մարմնի ներգայացուցիչ Իշխան Սաղաթելյան, երգիր մեդիա գայանի լուրերու բաժանմունքի դնորեն Խերամ Մանուկյան, ֆարկավաչ Հայաստանի գուսակցության ղեկավար Խակիկ Ծարուկյան, հայրենի գուսակցության ղեկավար Արթուր Վանեցյան, Հայաստանի հանրաբեդագամ գուսակցության փամփեր Էդուարդ Շարմազանով եւ ուրիշներ։ Սաղաթելյան սակայն քիչ առաջ Թարցիալ ասկային անվտանգության ծառայություն կանչվեցավ։ Իսկ ինտ իսկ Անտիմոթեան փողոքի երթերը գշարունակվին ու բիդի շարունակվին, ոչ էլ իշխանություններուն հրաժարականը։ Ռուսյա արտաքին գործոց նախարար Սերգեյ Լավրով հայտարարեց, որ եթե նախապես գարելիը լար համաձայնությունը 5 շրջանները առանց արյունահեղության գանցնեին Ադրբեջանի քեր իշխանության, շեշտելով, որ Երևանի իշխանությունները ճիշտ ժամանակին պետք է բնակցության բացադրեն թե գարելիչի 7 շրջանները անվերջ բահել եւ որ զանոնք պետք է վերաթարցնել։ Ռուսյայ արդակին գործոս նախարար Սերգեյ Լավրով հայտարարել է որ Մոսկվա համոզված է թե՛ Պաշտոնական Երևան Պիդիգադարը 10 նոեմբերին ըստորակրված հայտարարությամբ ստանցած բարդավորությունները 2 օր առաջ նախագահ Պուտին հերցայինային հավորտակցություն ունեցավ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ես արիմ Գարգիս խոսեց արդակին գործոս նախարար Զորաբ Մնացականյանի հետ համոզված եմ որ Հայաստան Պիդիգադարը իր բարդավորությունները հաշգնալով որ ստորակրադիե պաստատուխտինդակ իր ազգին կերակույն շահերուն համար զավան լավրով նշեց որ մոսկվայի մեջը հաշգնան որ բողոքի շարժումը սկսած էր եւ դեմարտիկ բողոցի ճաձեն Ու անգերձորեն գծավին այսու ամտerts անշեշտեց որ իշխանությունները պետք է ժամանակին բացադրեն բնակչության դե գարելիչե անվերջ բահել 7-ը շրջանները ռուսի արդակին գործոս նախարարը նաև խոսեցավ լեռնային ղարաբաղի ղարկավիճագին մասին ասելով որ անհրաժեշտ է կննարկել ղարկավիճագին այդ կապված բոլոր հարցերը հաշվի առնելով բոլորին իրավունքները հոնաբրոմարտոց Եվ անոնց, որոնք հոն աբրադեն եւ պետք է վերադառնան։ Իսկ 10 նոեմբերի նշстоրակրված պաստաթուտի մեջ ոչ մեկ խոսքա Լեռնային Ղարաբաղի ղարկավիճակի մասին, ոչ Ալիև, դիձաղելով գհայտնել թե ղարկավիճակի հարցը ընդհանրապես քողություն չունի։ Լավրով նաեւ հաղորդեց, որ հարաճիգա օրերուն Մոսկվա בידי ժամանեն Միացյալ Նահանգները եւ Ֆրանսիայի энерգետիկացուցիչները պաստաթուտին իրակորձման գաբբաց հարցերը կնարնելու համար այս շրջի մեջ նախորդ օր Երեգոյան գայացազեվ ֆրանսայի եւ ռուսիայի արդակին կորզոս նախարարներու միջև հերացային հաղորդակցությունը որուն ընթացքին լավրով շեշտած է տեստատուղտը հենի մինսկի խումբի համանախագահներուն մշակած սկզբունքներուն վրա սակայն պետք է շեշտել որ ոչ մադրիդյան սկզբունքերուն ոչալ կազանյան տեստատուղտի մեջ ովեվե գետկա շուշիեն եւ հադրուտեն այգերոն ուժեր ու հերածման ոչալ հայաստանի տարածków ադրբեյջանը նախիջևանի գաբող ջանաբարին մասին։ Միսկովը՝ ռուսյո իշխանությունները օրեկանի մի անգամ դերկեն բաքուի եւ անկարայի այն բնտումները թե ռուսական խաղաղաբահ ուժերուն նաեւ դրկական ուժեր պիտի միանան։ Միսկովը՝ ռուսյո իշխանությունները օրեկանի մի անգամ դերկեն բաքուի եւ անկարայի այն բնտումները թե ռուսական խաղաղաբահ ուժերուն նաեւ դրկական ուժեր պիտի միանան։ Պուտինի Պոմպերո անկամ միևնույն է հայտարարել է որ Թուրք խաղաղաբաներո հartsը նույնիսկ չի կննարկված շեշտելով որ առանց Երևանի հավանության անոնց Ղարաբաղ դեղակայումը անկարելի է Դերինեն նշելու ռուսական բաժվիրակությունն այսօր Անկարայի մեջ մտիկնարել Լեռնային Ղարաբաղի մեջ ռուս եւ թurkական զինատูลի վերահսկողության գետրոնը ստեղծելու խնդիրը։ Այս մասին հայտարարել է Թուրքիայի արդակին գործոս նախարար Մևլութ Ջավուշօղլու, որը հավաքել է Ղարաբաղի մեջ գետրոնին գտնվելու վայրը՝ որոշվի Բաքուի իշխանություներուն հետ բանակցություններուն ընթացքին։ Գարնիք ցանոցում ներուդար որ մենք կշարունակենք մեր լրատվությունը։ Շարունակենք մեր լրատվությունը Ռուս խաղաղապահ ուժերը լեռնային Ղարաբաղի մեջ եւ շուրջը հաստատվելու աշխատանքները գշարունակվին։ Վերջին 24 ժամերուն ընդցակարավ խաղաղապահ ուժերու արակելությունը դեղագայման գաբված որոշ ծերակրերու ապողջացում է յետ։ Ռուսական ուժերը արդենիս դեղագայված են լաչինի միջանցքին մեջ, ուր խաղաղապահներու դասը տեղծված է։ Վերջին ժամերուն ռուսական ուժերը նաե մտնան Արցախի ᱢայրաքաղաք Ստեփանակերտ, ուր հսկողություն պիտի գադարվի, զինաթ անխախտ պահելու նպատակով չայդ ռուսիա բաշվանության նախարարության ներգայացուցի զորավար իգոր խորաշենկով հայտարարեց որ բաստատուխտի գնքում են իվեր զինաթուլը ամբողջությամբ կհարկվի բադերազմական կոդիին մեջ մագի portsaketները գտնեն որ լերնային ղարափաղի բադերազմական կոդի են պետք է հերացնել Օդար փոլոր վարսկանները այս մասին հայդարոր, հայդարարություն մտարածեց մագիձիրին մեջ կորцо վարսկաններու գիրարման աշխադանկային խումբը որ փաստահավաք կգադարէ աշխարի դարածքին դարբեր երգիրներու մեջ վարսկաններու բادرազներու մասնակցության մասին Մագի գարույցները մինե վարzczաններ ու գիր արման աշխատանքային խումբը, որոնք porzaketները աշխարի դարածքին դարբեր բադերազներ ու վարzczաններ ու մասնակցության մասին փաստեր եւ ապացույցներ կհավաքեն։ Գարույցին porzaketները հերաբարակված հայդարարության մեջ ճշտեցին, որ Արցախյան Դակնաբի կոդիեն պետք է հերացվին վարzczանները։ Գարույցին 5 հեղինակավոր porzaketները ուսումնասիրած են 27 սեպտեմբերին Լեռնե գարապայի մեջ պայտած բադերազմին վարzczաններ ու մասնակցության մասին բոլոր դեղեցությունները եւ արցանացած որ լայն օրենքն դարածված այդ դեղեցություններուն համաձայն Ադրբեջանի ղարավարությունը Թուրքիո աչակցուչիապ լենայ Ղարաբայի Դակնաբի կոդի մեջ ընդտածող զինվորական գործողություներուն ընթացքին աբավինաձե Սուրիային ժամանակ զինյաններու աչակցության նաեւ առաջնակի ձին վրա աշխատանկային խուփի ռեգավար Քրիս Քվիջա շեշտեց որ Թուրքիո գոմը ընդ հատrial տերագադարությունն ավելի մդահոկիչ կդառնա երբ հաշվի գառնվին լիբիո մեջ Թուրքիո գադարած զինյալներու հավաքկրման աջակայման եւ ֆինանսավորման massin աջակցությունները։ Փորձագետները համոզված են որ Թուրքիո աճակցությունը վայլող զինյալներու ղարաբայան բادرազմի մասնակցության արavel մդահոկիչ գոմը մեգը Անոց նախաբես ցույցաբերած վերաբերումն է նկատի ունենալով, որ անոնք մեղադրված են բادرազմական ահาวոր ոչ իրներ կործելու հանցանքներով։ Պորցակետները իրենց հայտարարության մեջ նաև գшеշտեմ, որ Սուրյա Սիզինյաններու energeya-ի ճունա Ադրբեջանի մեջ միջազգային օրենքի հստակ խախտում է։ Հայտարարության մեջ նաև նշված է, որ Թուրքիոյ իշխանությունները գشահակորձեն Սուրյոթի макраված դնդեսական ձանը Դակնաբե եւ դրամական խոստումներով Սուրյա սներգմըղեն բادرազմները մասնակցելու։ Վրաստանի արտաքին գործոց նախարարությունը հույս հայտնեց, որ Հայաստան, Ադրբեջան, Ռուսիա համատայնությունը կնաբաստի դակնաբի լույսման, շեշտելով, որ Վրաստանը զորակցի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երկխոսության հայդարարության մեջն է՝ բadrastagamություն, հայտնվել է մասնակցելու խաղաղության հաստատման հոլովույթին, իսկ Վրաստանի ի մեջ միացյալ նահանգներու նախին տեսبان Յան Քելլին նկադելդվա որ Վրաստանի նախակահը ինչպես կեռնա ողջունել այս համատայնությունը, որ գամրագրեգովգասի մեջ ռուսական գրավումը եւս արկելագելով արևմտյան ջիկերը դեղին է նշել որ վրացական ընտիմությունը իր ցարքին նախակա Սալոմե Զուրաբիշվիլի քննաթադեց քննաթադեց եւ հիշեցուց որ հարավային ուժերը գրաված են նաեւ ոսետյան եւ աբխազյան Հայաստանցի քաղաքագետներ՝ Բադմության ընդտածքին արձանագրված իրողություններով՝ ու հաղթադագաններ ունելով, գшеշտեմ, որ Ռուսաստանը եւ Թուրքիան դարձյալ Հայաստանի ធីգունքին համաձայնություն գնկեցին իրարու միջև, եւ թե Լեռնային Ղարաբաղի մեջ Զինաթ լի Գադարման հսկողության նպատակով, ըստեղծված ռուս եւ թրքական գետրոնը ասոր անժխտելի ապացույցն է։ Անսնադովության եւ բարդվողականության հայտարարությունը զոր հրաբարակվեցավ Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսիա միջև, որքին մեջ ունի բապմության ընդածկին արժանակրված ռուս եւ թրկական կրետի նույնանման կովանտագության համաձայնությամբ է այյուջնա։ Գաղապական հարցերով մասնակետ Ռուպեն Մեհրաբյանի համաձայն Հայաստանի ազգային անվտանգության ռազմավարության հիմնովին պետք է վերադերսության ընդարկվի ասիգացույց կոդո բادرազմը, որով էի դե պետք է վերաիմաստավորվին նոր մարդահրավերները եւ զանոն դիմակալելու հնարավորությունները։ Տեղական կորձոնի նարգային անջժտելի է եւ Ռուսիայը ելևս չի կարող հաշվի առնել Անկարան։ Հագարակնալ ջիշտե եւ ամբողջ մնացյալը գորոշվի ուժերու հարապերակցությամ ըստ ավանդ իր գարկին քաղաքագետ Ստեփան Գրիգորյան նկատելուտով որ Լեռնային Ղարաբաղի դակնավին ձիրը Մինսկի խումբեն դեղափոխված է Մոսկվա Անկարա Ջագադին ինչ որ հայոցյան եւ մասնավորապար արցախ հայոցյան ապահովության համար լուրջ վտանգ մնա համեմատելով Պուտին Էրդողան համատայություն ու տար մարաչ Լենին Աթաթուրք համատայության հետ Գրիգորյան դիշեշտե որ Ռուսիա փոխանակ Բալերազմին ընդածքին աճակցելու կեց զենքու զինամaterքի հայտիպամբ նախնդրեց իր շահերը հaraճ գշել եւ խաղաբա ուժերը անվանդակ իր զինվորները հաստատեց շրջանին մեջ գրիգորյանի համաձայն ռուսական խաղաբա ուժերը ոչ մեկ հարց ունի ու ձեն եւ ասիկա շատ араք հստակ պիտի դառնա Հարկելի ագենտներ, մեր լրատվությունը հասավ իր ավարտին։ Եթե գոփապակիկ անգամ ու երես ցիտել մեր այսօրվան լրատվությունը, գերնագայցելել Facebook-ի եւ Twitter-ի մեր էջերը, ինչպես նաեւ մեր կայքը, ցտեսիք։